Ինձ լսիր, այ կլոն, դու դեռ շարունակում ես քեզանից կերտել մեր օրերի Նապոլեոն, ինչը մոռացել ես, թե ինչ բերեցիր հայերի գլխին։ Իսկ հիմա ժամանակն է պատասխան տալու։ Արգելի բարեկամներ, նշանավոր երգչուհի Լյուբով Ուսպենսկայան շատ կարևոր կոչով դիմումով է հանդես եկել ուղված Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն, ինչպես նաև իր խոսքի մեջ արել սենսացիոն բացահայտում, որը մինչ այսօր նա գաղտնի էր պահել երկար տարիներ։ Սիրելի հեռինակիցներ, նախ շատ կարճ և համառոտ հիշեցնենք, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր ժողովրդին հղած իր տեսահաղորդով հայտնել է, որ Ուկրաինան խզում է դիվանագիտական հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Զելենսկին հայտնել է նաև, որ ուկրաինական կողմը շատ լուրջ կորուստներ ունի։ Ուկրաինայի նախագահ զրուցել է ԱՄՆ նախագահի Բայդենի, Գերմանիայի կանցլերի ու Մեծ Բրիտանիայի վարչապետի, ինչպես նաև Եվրոպական խորհրդի նախագահի Լեհաստանի նախագահի հետ։ Կոչը մանում անհապաղ կանգնեցնել Պուտինին, Ուկրաինայի և աշխարհի դեմ պատերազմ, հակապուտինյան կոալիցիա կազմել և պատժամիջոցներ սահմանել, Ուկրաինային պաշտպանական և ֆինանսական աջակցություն տրամադրել, փակել օդային տարածքը, աշխարհը պետք է ստիպի Ռուսաստանին խաղաղության գնալ, ասված է Զելենսկու գրառման մեջ։ Սիրելի բարեկամներ, հավելենք նաև, որ իրավիճակը իսկապես բավականին սուր է և ռուս զինվորականները արդեն մի քանի ժամ է ինչ գտնվում են Կիևում, և բացառված չէ, որ մոտակա ժամերի ընթացքում Ուկրաինան ամբողջապես ենթարկվի կապիտուլյացիայի։ Բնականաբար մենք այս պահին չենք ցանկանում անդրադառնալ ռուս-ուկրաինական պայքարին, այլ ուզում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել հետաքրքիր և ուշագրավ մի պատմություն, որով յոպեներ առաջ կիսվել է նշանավոր երգչուհի հայազգի մեծ բարեկամ Լյուբով Ուսպենսկայան կապված Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Սիրելի բարեկամներ, Լյուբով Ուսպենսկայան մասնավորապես ասել է. «Տո դու, այ փոքրիկ կլոն, դու քեզ դրել ես մեր օրերի Նապոլեոնի տեղը, դու դեռ այսօր փորձում ես քեզանից կերտել նոր Չինգիս խան, ինչ է, չես հասկացել, որ դու ընդամենը խամաճիկ ես, ես իհարկե չեմ ցանկանում պատերազմեր, ես չեմ ցանկանում աշխարհի որևէ մի երկրում և որևիցե մի անկյունում պատերազմներ, բայց պետք է արդար լինենք և պարզ խոսենք ճշմարտության մասին, հենց դու և քո պատճառով է այսօր քո դրախտային երկիրը գտնվում նման վիճակում, շատերը կփաստեն իմ մեծ սերը ուկրաինացիների հանդեպ, բայց այսօր ես չեմ ուզում խոսել դրա հետ կապված, այլ ցանկանում եմ հանրությանը ներկայացնել հետաքրքիր մի դեպք, որը տեղի ունեցավ մեր առաջի կամ երկրորդ հանդիպման ընթացքում. Պարոն նախագահ, ասում եմ այս խոսքերը և ինքս էլ զարմանում, չգիտեմ, խնդամ, թե լամ, իհարկե, այսօրվա աշխարհը այնպիսին է, որ նույնիսկ քեզ նմանները կարող են հավաքտել նախագահի պաշտոնում, բայց հիշում ես, երբ կար ժամանակ ու դու նախագահ չէիր, այլ սովորական կավենշտիկ և հումորային դերասան, հրավիրեցիր ինձ քո հաղորդումներից մեկում հյուր, ես սկզբում մերժեցի, ասելով, որ կատակերգական հաղորդումների առհասարակ սովորություն չունեմ մասնակցելու, և դու փոխարենը շնորհակալություն հայտնես ինձ, գնացիր քո ստոր քայլին, դու 10,000 ռուբլի առաջարկեցիր ընդամենը 5 րոպեի հարցազրույցի համար, կարծելով, որ իմ խոսքը վաճառվում է, կարծելով, որ ես քո իմացած երգիչներից կամ էլ դերասանուհիներից եմ, ինչևէ, այդ առաջարկից հետո ստացար իմ կողմից ապտակը և կարծում եմ դեռ այդ ցավը մինչ այսօր էլ չես մոռացել։ Զելենսկի, իսկ հիշում ես, թե ինչ բերեցիր դու հայ ժողովրդի գլխին, հիշում ես այն ֆոսֆորները, հիշում ես, որ քո և քո իշխանության պատճառով Ուկրաինան գնաց ընդդեմ Հայաստանի Հանրապետության, մի երկրի, որտեղ բացարձակապես չկան հակաուկրաինական դրամադրություններ, և հայերը մեծ հարգանք են տածում ձեր ժողովրդի ու ձեր ազգի հանդեպ։ Զելենսկի, դու չփորձես քեզ դնել մեր օրերի Նապոլեոնի կամ կեսարի տեղ, դու ընդամենը մի խամաճիկ ես, դու ընդամենը մի մարդ ես, ով խաղալիք է աշխարհի հզորների ձեռքում, ես ամեն պայ աղոթում եմ, որ այս արհավիրքը յոպե առաջ ավարտվի, ես չեմ ուզում, որպիսի պատերազմների հետևանքով կործանվեն ճակատագրեր, բայց դրա համար
Նախ եւ առաջ դու պետք է անկեղծ լինես ինքդ քո հետ ու ներողություն խնդրես։ Ներողություն խնդրես ոչ միայն ռուսներից, ուկրաինացիներից, այլ նաեւ հայ ժողովրդից, ում վերջին շրջանում դու այդքան շատ վատություն ես արել։ Գրել է Լյուբով Ուսպենսկայան։ Այլ կարևոր թեմայով. Ալիևի շուրթերով բարբարող հնարավոր մետաստազները, առաջին կետերը գրել։ Ադրբեջանի նախագահ Ալիևը Մոսկվայում հանդիպելով տեղի պետական լրատվական գործակալությունների խմբագիրներին խոսել է Ռուսաստան-Ադրբեջան-Թուրքիա երկկողմ ձևաչափի մասին, որն ըստ նրա կձևավորվի մոտ ապագայում, հաշվի առնելով ռեգիոնալ և աշխարհաքաղաքական իրողությունները։ Ալիևը որսացել է այդ գաղափարի մասին հրապարակումները, որը ռուսական փորձագիտական դաշտի ներկայացուցիչները մատուցել են ադրբեջանական պրոպագանդիստական լրատվադաշտի հարթակներից։ Բացառված է նաև, որ այդ գաղափարը հենց Ալիևի ուղիղ պատվերն է։ Բոլոր դեպքերում Ուկրաինայի հանդեպ Ռուսաստանի պատերազմական գործողությունն ու ստայդամ ձևավորվող նոր աշխարհաքաղաքական իրողությունները ստիպում են ուշադրությամբ հետևել Մոսկվայում Ալիևի հնչեցրած գաղափարներին, այդ թվում մասնավորապես նաև գազի մատակարարումների վերաբերյալ։ Նա հայտարարել է, որ Բաքուն ու Մոսկվան կարող են համակարգել Եվրոպա գազի մատակարարումները։ Ալիևի վարքագիծը անկասկած ինդիկատորային է ուշադրության արժանի։ Օրեր առաջ Եվրոպա գազի անխափան մատակարարումների համար ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի երախտագիտին, ինչպես նաև էներգետիկ սեկտորում Եվրամիությունից 2 միլիարդ դոլարի ներդրումային պատրաստակամության արժանացող Ալիևը, այսօր հայտարարում է գազամատակարարումը Ռուսաստանի հետ համակարգելու մասին։ Ինչ է սա, ինքնապաշտպանական բնազդով թելադրված շեղում դեպի Ռուսաստան և Մոսկվային հավաստիացում, որ Ադրբեջանը չի խանգարի Մոսկվեն կիրառել գազային լծակը Եվրամիության դեմ, թե Եվրամիության ու Ռուսաստանի միջև գազային թեմայով միջնորդ լինելու ակնարկ, այն սպասումով, թե ինչ արձագանք կգա Եվրոպայից, որտեղ ուկրաինական պատերազմի բռնկումից հետո բորսայում գազագինը հասել է 1000 խորհրդ մետր դիմաց 1400 եվրոյի, այդպիսով աճելով շուրջ 35 կետով։ Այդ հանգամանքները Հայաստանում արժանի են բավականին ուշադիր դիտարկման, քանի որ կարող են արտացոլել ուկրաինական պատերազմի Կովկասյան հնարավոր մետաստազների կամ ազդեցության նախնական ուրվագծեր, հնարավոր գերակամիտումներ, որոնք Հայաստանից կարող են պահանջել թե արդարադատություն, թե ադապտունակություն և թե միաժամանակ մրցակցություն աշխարհաքաղաքական փոխակերպումների համատեքստում մասնակից խոշոր և ռեգիոնալ դերակատարներին Հայաստանից որոշակի փափուկ պատկերացումներ ու գաղափարներ հրամցնելու իմաստով։